Բարիօր, ազատության ուղիղ եթերում լուրերի թողարկումն է։ Թեև պաշտոնապես Հայաստանի և Ադրբեջանի միջև սահմանազատման գործընթաց չի ընթանում, սակայն խորհրդարանական ընդդիմությունը վստահ է։ Սահմանազատման գործընթաց այժմ փաստացի իրականացնում է Ադրբեջանը միակողմանի, զավթելով կարևորագույն կետերը և խոցելի դարձնելով Հայաստանի անվտանգային համակարգը։ Դեռ հայտնի չէ, ինչ քարտեզ կհամաձայնեցվի հնարավոր բանակցությունների արդյունքում, բայց ընդդիմությունն ասում է, մի բան պարզ է, մինչ այդ ձևավորված դիրքերի դասավորվածությունը մեծ ազդեցություն կունենա բանակցային գործընթացի վրա։ Այս հարցերը ընդդիմությունը քննարկել է խորհրդարանական լսումների ժամանակ, որին իշխող քաղաքացիական պայմանագրից չէին մասնակցում։ Սահմանազատումն ու սահմանագծումը այսօր տեղի են ունենում Արյունով և Միակողմանի։ Հիմնական զեկուցող Սեյրան Օհանյանը այսպիսի գնահատական հնչեցրեց իր ղեկավարած ընդդիմադիր Հայաստան խմբակցության նախաձեռնած խորհրդարանական լսումների ժամանակ։ Կրկին պնդեց, Հայաստանի իշխանությունները սահմանների ճշտման գործընթաց են սկսում առանց համապատասխան պայմանների։ Պաշտպանության նախկին նախարարի պնդմամբ սա հապճեպ ժամանակավրեպ թուրք-ադրբեջանական խապկանքին համահունչ գործընթաց է։ Սահմանագծումն ու սահմանազատումը այս օրերին փաստացի տեղի է ունենում ամենաստոր ձևով, հայ զինվորի արյան միջոցով։ Այս տարվա նոյեմբերի 16-ին տեղի ունեցածը դրա ապացույցն է։ Բարձրագույն ղեկավարության ներկայացուցիչներից որևէ մեկը այսպես էլ բացատրություն չտվեց, թե ինչու եղավ մեկօրյա պատերազմը, ինչ հաջորդեց և նախորդեց դրան։ Փաստն այն է, որ ունեցանք զոհեր, վիրավորներ, գերիներ, իսկ Ադրբեջանը մտավ Հայաստանի ինքնիշխան տարածք, այսինքն տեղի ունեցավ սահմանագծում Արյունով։ Ընդդիմադիր խմբակցության ղեկավարի պնդմամբ այսօր Հայաստանում չկա մի մարդ, որ միլիմետրի ճշտությամբ կներկայացնի երկրի սահմանները, որտեղ դրանց փոփոխությունը արվել է խորհրդային տարիներին, իսկ այս պատերազմի ժամանակ ձևավորված դիրքերի դասավորությունը հետագայում մեծ ազդեցություն կունենա բանակցային գործընթացի վրա։ Արդեն իսկ Ադրբեջանին հանձնելով կարևորագույն կետերը, ճանապարհները, սահմանամերձ գյուղերը ճնշման տակ դնելով, այլընտրանքներ փնտրելով, Օհանյանի պնդմամբ գործող իշխանությունը շարունակում է զրոյ ացնել երկրի անվտանգային ներուժը։ Այնուամենայնիվ չգիտեմ, այլընտրանքային Երևանը հետագայում որտեղ է լինելու։ Լսումների ժամանակ բարձրացված մյուս հարցերից մեկն էլ վերաբերում էր վաղը Սոչիում Հայաստանի, Ադրբեջանի և Ռուսաստանի ղեկավարների հանդիպմանը։ Մինչև այս պահը պաշտոնական աղբյուրները չեն հստակեցրել, լինելու է արդյոք դեմարկացիայի և դելիմիտացիայի հարցը Փաշինյան-Ալիև-Պուտին հանդիպման օրակարգում։ Երեք, սակայն, Երևանում և Բաքվում էր Ռուսաստանի փոխվարչապետը, Երակոմ աշխատանքային խմբի անդամ Ալեքսեյ Օվերչուկը։ Այդ խմբում քննարկվում է Հարավային Կովկասում ճանապարհների ապաշրջապակման հարցը։ Այսօր լսումներին մասնակցող արտախորհրդանական ուժերի ներկայացուցիչները մտահոգված էին, ուշացած չեն արդյոք իրենց այսօրվա զրույցները, եթե վաղը օրինակ ոչ հայանպաստ փաստաթուղթ ստորագրվի։ Առաջարկ հնչեց նաև սպասել խորհրդարանում մինչև վաղը, որպեսզի Փաշինյանը օդանավից իջնի, գա խորհրդարան, ներկայացնի, ինչ է խոսել, ինչ է քննարկել, ինչ է ստորագրել։ Առաջարկն ընդունվեց ծափերով։ Եվ ի՞նչ փորձանքան նորից ուզում բերել մեր ժողովրդի գլխին։ Լսումները նախաձեռնած Հայաստան Դաշինքը հստակ պատասխան այս հարցին չունի։ Նիստը վարող ազգային ժողովի փոխոսնակ Իշխան Սաղաթելյանը պարզապես ասաց. «Պայքարելու են մինչև վերջ, թե ներսում, թե դրսում, իսկ թե ինչպես չհստակեցրեց»։ Իսկ հիմա միայն կարող են հայտարարության տեքստ պատրաստել և պահանջներ ներկայացնել իշխանությանը։ Զերծ մնալ որևէ բանակցությունից, գրավոր կամ բանավոր համաձայնություններից, որոնք խախտեն Հայաստանի Հանրապետության սահմանադրության պահանջները ու հայ ժողովրդի հավաքական կամքը արտահայտված անկախության հռչակագրով։ Թե հայաստանյան իշխանության, թե ընդդիմության առանցքային դեմքեր գաղտնալսվել և լրտեսվել են հեռախոսների համար նախատեսված Պեգասուս ծրագրի միջոցով։ Այս տարվա հուլիսին մեծ սկանդալ էր ծագել, երբ հետաքննող լրագրողները պարզել էին, որ 1/10-ից ավելի երկրների հատուկ ծառայությունները գաղտնալսում են քաղաքական գործիչների, լրագրողների և ակտիվիստների հեռախոսները իսրայելական արտադրության լրտեսական ծրագրի միջոցով։ Այդ երկրների ցանկում էր նաև Ադրբեջանը, որ գաղտնալսել էր նաև Ազատ Եվրոպա ազատություն ռադիոկայանի ադրբեջանական ծառայության լրագրողներին։ Այժմ հապարզվում է, որ գաղտնալսվել են նաև հայաստանյան քաղաքական գործիչներ, այդ թվում ԱԱԾ նախկին տնօրեն, այժմ ընդդիմադիր պատիվ ունեմ խմբակցության ղեկավար Արթուր Վանեցյանը, որ կարծում է, իրեն գաղտնալսել են Հայաստանի իշխանությունները։
Հայաստանի մոտ 20 քաղաքացի թիրախավորվել է Pegasus լրտեսական ծրագրի միջոցով։ Սա այս պահի դրությամբ տեղեկատվական անվտանգության ոլորտի հայաստանյան մասնագետները դեռ պարզում են, թե ովքեր են հայտնվել այդ ցանկում։ Մեդիա-փորձագետ Արթուր Պապյանն ասում է, լրտեսական ծրագրի թիրախում եղել են առանցքային դեմքեր, ինչպես ընդդիմությունից, այնպես էլ իշխանությունից։ Նախկին և ներկա պետական ծառայողներ և բոլորը մարդիկ են, ովքեր տիրապետել են ինչ-որ արժեքավոր պետական գաղտնիքների, ինֆորմացիայի, քաղաքական ինչ-որ ազդեցություն ունեն։ Սա հաշվի առնելով, ոլորտի մասնագետները ենթադրում են, քաղաքացիները թիրախավորվել են կամ Հայաստանի, կամ էլ Ադրբեջանի իշխանությունների պատվերով։ Չեն բացառում նաև, հնարավոր է երկու իշխանություններն էլ պատվիրել են հարձակումները։ Որքան հասկանում եմ, ամենայն համակարգությամբ հենց NSO Group-ը ինքն է թիրախավորում պատվերով, հա, պատվիրատուի պատվերով թիրախավորում է, կոտրում է հեռախոսը և այնուհետև տրամադրում է միջոց այդ տվյալները տեսնելու հասանելիություն դրանց ստանալու։ Pegasus լրտեսական ծրագրի կոմից հարցակման է ենթարկվել պատիվ ունեմ խմբակցության ղեկավար Արթուր Վանեցյանը։ Ազգային անվտանգության ծառայության նախկին տնօրեն նայթ մասին վկայող լուսանկարները հրապարակել։ Apple ընկերությունը զգուշացնող նամակով տեղեկացրել է, որ հնարավոր է նա թիրախավորվել է պետական հովանավորչություն ունեցող հաքերների կողմից։ Նամակում չի նշվում որ երկրի իշխանությունների։ Վանեցյանը մի կողմից պնդում է, թե Հայաստանի գործող իշխանություններն են փորձել իրեն գաղտնալսել, մյուս կողմից չի բացառում ադրբեջանական իշխանությունների վարկածը։ Հստակ տեղեկություններ ունեմ, հենց նոր էլ ազգային ժողովի դահլիճում պարգամավորներից մեկը մոտեցավ ինձ և ասաց, որ ինքն էլ այդ նամակը այսօր ստացել, թող ինքը բարձրաձայնի, այո, ընդդիմադիր, իհարկե ընդդիմադիր։ Այսօր լրագրողների հետ հարցազրույցում նաև բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարար Վահագն Խաչատրյանն է հաստատել, որ Apple ընկերությունից ինքը ևս նման նամակ է ստացել։ Հերքում է, թե հարցակման փորձերի հեղինակը կարող էր Հայաստանի կառավարությունը լինել։ Դրանք մենք գնահատենք որպես այսպես հարցակում կամ ցանկություն Հայաստանի Հանրապետության տվյալներում առանձին քաղաքացիների, միգուցե նաև պետական կառույցների անվտանգության ուղված քայլեր։ Երեք հայտնի դարձավ, որ Apple-ը դատի է տվել իսրայելական NSO Group-ին, որին էլ պատկանում է հայտնի լրտեսական ծրագիրը։ Ընկերությունը մեղադրում է NSO Group-ին iPhone-ի օգտատերերին հետևելու համար հատուկ ծրագիր ստեղծելու մեջ։ Այս տարվա ամռանը միջազգային հետաքնող լրագրողները պարզել էին, որ առնվազն 10 երկրների հատուկ ծառայություններ օգտագործել են NSO Group-ի կողմից մշակված Pegasus ծրագիրը քաղաքական գործիչներին, լրագրողներին և ակտիվիստներին հետևելու համար։ Այդ ցանկում է նաև Ադրբեջանը։ Հայաստանի մասին որևէ անդրադարձ այն ժամանակ չէր եղել։ Սահմանադրական դատարանը քննում է հարցը, թե որքանով է սահմանադրական առողջապահության նախարարի հրամանը, որ պահանջում է աշխատող և չպատվաստված քաղաքացիներից 14 օրը մեկ COVID-ի թեստ անձնել։ Հրամանին չենթարկվելու դեպքում հնարավոր համարելով նաև աշխատանքից հեռացումը։ Բարձր դատարան դիմել են ընդդիմադիր պատգամավորները, նրանք կարծում են, հրամանով չեն կարող կարգավորվել գործատու աշխատող փոխհարաբերությունները և ողջ այս գործընթացը երկրի մայր օրենքի հետ հակասություններ ունի։ Առողջապահության նախարարի հրամանը, որով աշխատող չպատվաստված քաղաքացիները պետք է 14 օրը մեկ ՊՇՌ թեստի բացասական պատասխանով գործատուին ներկայանալ, դարձել է սահմանադրական դատարանի քննարկման առարկա։ Ազգային ժողովի ընդդիմադիր պատգամավորները բարձր դատարանից պահանջում են հստակեցնել, արդյոք նախարարի այս հրամանը սահմանադրական է։ Բարձր դատարանում դիմող կողմի ներկայացուցիչ Հայաստան խմբակցության պատգամավոր իրավաբան Արամ Վարդևանյանն ասում է, 400 հազարից ավելի մարդ այսօր ստիպված է պարտադիր ՊՇՌ թեստ հանձնել նոր գնալ աշխատանքի։ Ընդգծեց, նախարարի հրամանը չի կարող օրենքի ուժ ունենալ, որով նաև միջամտություն է արվում աշխատողի և գործատուի իրավահարաբերություններին։ Նախարարի հրամանով, եթե աշխատակիցը չի ներկայանում թեստի բացասական պատասխանով ու այդ պատճառով տևական ժամանակ բացակայում է աշխատանքից, ապա գործատուն կարող է նրա աշխատանքային պայմանագիրը լուծարել։ Հիմա ինչպես է ստացվել, որ առողջապահության նախարարը ենթադրել է, որ ինքը կարող է իր հրամանով նախատեսել պարտականություններ Հայաստանի Հանրապետության բոլոր աշխատողների համար, բոլոր գործատուների համար, և միատել որոշել է, որ գիտեք ինչ, եթե միատել այդ կարգավորումներին համապատասխան, չգնաք ու հենց հիմա չպատվաստվեք, կգնաք ձեր միջոցների հաշվին, կկատարեք տեստավորման ծախսերը, կներկայացնեք գործատուին, գործատուն էլ պետք է դա հաշվառի։ Իսկապես, կարծես թե նման հարցերը որոշվում են մեկ այլ մակարդակում, դա կոչվում է օրենք, ոչ թե հրաման։
Դա կոչվում է օրենք նաև նրա համար, որ դա մեկ անձի որոշելու հարցը չէ։ Ես կարծում եմ, այս հրամանը այնքան բացասական հետևանք առաջացրեց պատվաստումային քաղաքականության տեսանկյունից, որը այլ կերպ հնարավոր չէր պատկերացնել։ Արամ Վարդևանյանն ասում է, միջազգային պրակտիկան անխուսափելի է դարձնում նաև վերապատրաստման անհրաժեշտությունը։ Տարակուսած է կրկին նույն հրամանով, մարդկանց ծախսի տակ դնելով պետք է այդ գործընթացն ապահովվի։ Պատասխանող կողմի ներկայացուցիչ առողջապահության նախարարության իրավաբանական վարչության պետ Աննա Մկրտումյանը նիստի ընդմիջման ընթացքում ասաց համաճարակով պայմանավորված ու հանրային առողջությունը կարևորելով առողջապահության նախարարն իրավունք ունի համապատասխան հրամաններ արձակելու, ինչն էլ արել է։ Մկրտումյանը պնդում է, նախարարի հրամանը համապատասխանում է սահմանադրության նորմերին և չի ոտնահարում մարդկանց իրավունքները, վստահ են սահմանադրական դատարանում չեն պարտվի։ Առողջապահության նախարարության ներկայացուցիչը նաև անդրադարձավ Վարդևանյանի այն պնդմանը, որ հրամանը չի կարող օրենքի ուժ ունենալ։ Սանիտարական կանոնը պատվաստման պաշարի հետազոտության տես ներկայացնելուն զուգահեռ նախատեսել է այլ ընտրանք՝ պետության կողմից երաշխավորված անվճար հիմունքներով պատվաստում անցնելու և այս դեպքում վճարովի տեստ անցնելու հանգամանքը այլ ընտրանք է անվճար պատվաստումային գործընթացին, իսկ պետությունը որպես այդպիսին իր օրենսդրությամբ անվճար հիմունքներով նախատեսել է միայն իմունական խարգելման գործընթացը, այլ ոչ թե յուրաքանչյուր կոնկրետ դեպքում ախտորոշիչ հետազոտության իրականացումը։ Այս հարցը դատարանը հավանաբար մինչև աշխատանքային օրվա վերջ կքննի։ Մինչև այդ հիվանդությունների վերահսկման և կանխարգելման ազգային կենտրոնի փոխտնօրեն Գայան Սահակյանը, որը Հայաստանում պատվաստումների ծրագրի պատասխանատուն է ու այսօր սահմանադրական դատարանում առողջապահության նախարարության կողմից լիազորված անձ է հանդես գալիս, ազատության հետ զրույցում ասաց՝ իրավական վեճի առիթ դարձած նախարարի այդ որոշման շնորհիվ է Հայաստանում 400,000-ից ավելի քաղաքացիների 69%-ն արդեն պատվաստվել։ Եթե այն համարվի հակասահմանադրական, ըստ նրա պատվաստման գործընթացը կտապալվի։ 69%-ը դա արդեն բավականին բարձր ցուցանիշ է և դրանով մենք կարող ենք համավարակը կառավարել։ Այսինքն այսօր մենք պայքարում ենք արդեն չնվազած, չվերացած ալիքի դեմ, բայց հետագայում մենք ունենանք լուրջ խնդիր, եթե մենք այդ 69%-ը պատվաստված չունենայինք, այսինքն հետագա ալիքները անխուսափելի կլիներ։ Այս հենց համավարակի կառավարման կոնտեքստում միանշանակ նախարարի կողմից ընդունված իրավական փաստաթուղթը կանոնները իրենց արդեն իսկ արդարացրել են։ Covid-ի ալիքը աստիճանաբար նվազման միտումներ է ցույց տալիս, մեկ օրում 592 նոր դեպք է հաստատվել, եթե դեռ նախորդ շաբաթ ակտիվ հիվանդների թիվը անցնում էր 22,000-ից, այժմ Covid-ը տանում շուրջ 16,500-ը։ Մահվան դեպքերը սակայն դեռ շատ բարձր են, մեկ օրում Covid-ը խլել է 40 հոգու կյանք, իսկ մեկնարկից ի վեր համավարակը արդեն ավելի քան 7,000 հոգու կյանք է խլել։ Ինչ վերաբերում է պատվաստումներին, ապա ընդհանուր առմամբ արդեն իրականացվել է ավելի քան 1 միլիոն պատվաստում և բարդության որևէ հիշատակման արժանի դեպք չի գրանցվել, այսօր կառավարության նիստում հայտարարել է առողջապահության նախարարը։ Անահիտ Ավանեսյանը հայտնել է նաև, որ առաջիկայում կհաստատվի կարգը, որը հնարավորություն կտա քաղաքացիներին ցանկության դեպքում վերավակցինացվել և ստանալ իմունային պաշտպանությունն ամրապնդող երրորդ տեղաչափը։ Գիտեք, որ բարեբախտաբար մենք թվերի էական և լուրջ անկում ունենք և հիմա առողջապահության նախարարությունը մտածում է, որ ծավալված կարողությունները կրկին կոնսերվացնելու մասին և ինչու և ինչպես պատահեց, որ թվերը սկսեցին նվազել։ Իմ դիտարկումը միանշանակ է, նախ իհարկե դպրոցական արձակուրդները մի շաբաթով երկարացնելը որոշակի դեր խաղաց, բայց մենք ի սկզբանե գիտեինք, որ երբ որ մեր երկու լիարժեք պատվաստումները 350,000-ի շեմը մոտավոր հաշվարկներով հատեն, դա արդեն ամենօրյա թվերի վրա կունենա ազդեցություն։ Ալիքի տեմպի նվազմանը նպաստեց միանշանակ մի քանի հանգամանքներ և առաջինը պատվաստումների ցուցանիշի բարձրացումը։ Եվ հնդացել մենք աշխատում ենք, որպեսզի այս տեմպը պահպանենք և հաջորդիվ ուրեմն և շտամերի և ալիքների ժամանակ ավելի մեր բնակչությունը
իմունը, այդ հանրային իմունիտետի շերտը ապահովված լինի։ Առաջին դեղաչափ արդեն ստացել են 761.820 քաղաքացի, ինչը կազմում է 38.1% մեր բնակչության, մեծահասակ բնակչության։ Եվ երկրորդ դեղաչափը արդեն հատել ենք, 406.681 քաղաքացի ստացել է ամբողջական 2 դեղաչափով պատվաստում։ Պարոն վարչապետ, ինչպես նշեցիք, մենք արդեն իրականացնում ենք այն քաղաքացիների ուրեմն վերապատվաստումը, ովքեր արդեն 6 ամիսը լրացել է առաջին 2 դեղաչափը ստանալուց հետո, եւ 1-2 օրվա ընթացքում կմշակվել է արդեն, կհաստատվի հստակ կարգերը, թե ինչպես քաղաքացիները կարող են ստանալ այդ վերապատվաստումը։ Լեհաստանի արտաքին գործերի նախարարությունը Հայաստանին նվիրաբերել է ավելի քան 200 դեղաչափ AstraZeneca պատվաստանյութ։ Այդ մասին տեղեկացնում է Հայաստանում Լեհաստանի դեսպանությունը։ Հայաստանում ներկայումս կիրառվում է կորոնավիրուսի դեմ 5 տեսակի պատվաստանյութ՝ ռուսական Sputnik V, բրիտանա-շվեդական AstraZeneca, չինական CoronaVac և Sinopharm և ամերիկյան Moderna։ Միջազգային լրահոսի հիմնական նորություններին ծանոթացեք մեկ տեսաշարով։ Ռուսաստանի Կեմերովոյի շրջանի ածխահանքում վրընկված հրդեհի հետևանքով առնվազն 11 մարդ է զոհվել, 43-ը վիրավորվել, 4-ի վիճակը գնահատվում է ծանր, 39 հանքափորներ համարվում են անհետ կորած։ Պաշտոնական աղբյուրների համաձայն հրդեհի պատճառը պայթյունն է, հանքավայրից արդեն հարյուրավոր մարդիկ են տարհանվել։ Conflict Intelligence թիմի վերլուծաբանները նոր լուսանկարներ և տեսանյութեր են գտել, որոնք վկայում են դեպի Ուկրաինայի սահման ռուսական զորքի և ռազմական տեխնիկայի տեղաշարժի մասին։ Մասնագետները զինտեխնիկայի փոխադրում են նկատել Վորոնեժի շրջանում, ինչպես նաև Ստավրոպոլից դեպի Ղրիմի կողմ։ Հարկ է նշել, որ դեպի Ուկրաինայի սահման բացի զորքից ամենայն հավանականությամբ փոխադրվում է նաև տեխնիկա, ընդ որում մտահոգիչ քանակությամբ, ասվում է հրապարակման մեջ։ Ռուսաստանցի անկախ բլոգերներից կազմված թիմը, որն զբաղվում է զինված հակամարտությունների հանգամանքների հետաքննությամբ, նշում է, որ ռուսաստանյան զորքի փոխադրումը տեղի է ունենում համեմատաբար դանդաղ, սակայն այդ տեմպերով մինչև հունվար շարունակվելու դեպքում զորքի թիվը սահմաններին և Ղրիմում էականորեն կգերազանցի ապրիլյան ցուցանիշները։ Մի քանի շաբաթ է Կիևը պնդում է, թե Մոսկվան տասնյակ հազարավոր զինվորներ է տեղակայել Ուկրաինայի հետ սահմանին, պաշտոնական Վաշինգտոնը և Բրյուսելն արդեն քանիցս հրապարակավ մտահոգություն են հայտնել այդ կապակցության, պահանջելով Մոսկվայից հստակեցնել իր մտադրությունները։ Կրեմլում հերքում են Ուկրաինայի տարածքներ խուժելու որևէ նախապատրաստություն և պնդում, թե սեփական զորքի տեղաշարժը սեփական երկրի տարածքում որևէ մեկին չպետք է մտահոգի։ Պաշտոնական Վարշավան ու Մինսկը կիսում են բելառուսալեհական սահմանի միգրացիոն ճգնաժամի պատասխանատվությունը, հայտարարել է Human Rights Watch իրավապաշտպան կազմակերպությունը։ Միջազգային կառույցի զեկույցում իրավապաշտպանները նշում են, որ Լեհաստանի սահմանապահները երբեմն կոշտ միջոցներով են ետմուղում ներգաղթյալներին դեպի բելառուսական սահման։ Կազմակերպության տվյալներով եղել են դեպքեր, երբ լեհուժայիններ արտաքսման ժամանակ ծնողներին բաժանել են իրենց երեխաներից։ Լեհաստանի իշխանությունները հերքում են բոլոր մեղադրանքները։ Հաստատխտում պնդումներ կան նաև բելառուսցի սահմանապահների կողմից ներգաղթյալների նկատմամբ բռնությունների անմարդկային վերաբերմունքի մասին։ Իրավիճակը բելառուսի և Լեհաստանի սահմանին սրվել է նոյեմբերի 8-ից, հազարավոր ներգաղթյալներ հիմնականում մերձավոր արևելքից խմբել են այստեղ և փորձում են ապօրինաբար Եվրամիության տարածք մտնել։ Արևմուտքը պնդում է, որ Լուկաշենկոյի վարչակազմը միտումնավոր է միգրանտներին ուղղորդում դեպի Եվրամիության սահման։ Արևմուտքի պատժամիջոցներին ի պատասխան բելառուսի նախագահ հերքում է մեղադրանքներ։ Ղազախստանցի այլախոհ Արոն Աթաբեկը մահացել է բանտից ազատվելուց 2 ամիս անց։ Իրավապաշտպանները բանտում 15 տարի անցկացրած գրողի առողջական վիճակի կտրուկ վատթարացման համար իշխանություններին են մեղադրում։ 68-ամյա մտավորականը հայտնի է որպես Նուր Սուլթան Նազարբայևի վարչակազմի կոշտ քննադատ։ Աթաբեկը մահացել է չորեքշաբթի ուշ երեկոյան հիվանդանոցում, որտեղ բուժվում էր COVID-19-ից։ Նա բանտից ազատ էր արձակվել անցած ամիս ողնուղեղի անբուժելի հիվանդության սրացման ֆոնին։ Ղազախստանցի մտավորականը
18 տարվա ազատազրկման էր դատապարտվել 2008 թվականին անկարգություններ կազմակերպել մեղադրանքով։ Քրեական գործի հիմքում Ալմատիում տեղի ունեցած բողոքի ցույցերից մեկն է, որն ավարտվել էր ոստիկանի սպանությամբ։ Գրողը չի ընդունել իրեն առաջադրված մեղադրանքը, քաղբան Տարկյալը նաև հրաժարվել է ներում խնդրելուց։ Արաբական Միացյալ Էմիրությունների ներկայացուցիչը քառամյա կետով ընտրվել է քրեական ոստիկանության միջազգային կազմակերպության Ինտերպոլի ղեկավար Ահմեդ Նասեր Ալ-Ռայիսին, Էմիրությունների դիվանագիտական գերատեսչության գլխավոր տեսուչներ վերջին տարիներին եղել է Ինտերպոլի գործադիր կոմիտեի անդամ։ Արաբ դիվանագետն Ինտերպոլի նախագահի պաշտոնում փոխարինում է հարավկորեացի պետական գործիչ Քիմ Յոնգյանին։ Այսքանն էինք նախատեսել այս եթերաժամի համար, լուրերի հաջորդ թողարկումը ժամը 18-ին է։